Բարդերոջ սիրելի աստծո ժողովուրդ, շնորհակալ ենք Տիրոջի ծայում։ Եվ այսօր ես ուզում եմ խոսալ մի նյութի շուրջ, որ կարող է շատերս այսօր ստեղ ենք, մեզ թվում է, թե Աստված տեղյակ չի մեր խնդիրների, մեր պրոբլեմների մասին, բայց ասեմ ձեզ, ամենակալ Աստված տեղյակը ամեն մեկիս խնդիրների և պրոբլեմների մասին։ Եվ այսօր Տերը նա գիտի քո օրը, եւ եթե դու այսօր ստեղ ես ընկճված, ես թուլացած, ես տկարացած, ես իմացի, որ մեկը կա, որ տեղյակ է քո մասին, որի անունն է Հիսուս Քրիստոսը, եւ նա ամեն մեկ օրը քո հսկում է, եւ հսկելով հանդերձ մենք ամեն օրվա մեջ պիտի ապրենք Աստծո արդարության մեջ։ Եվ այնքան Աստծո արդարության մեջ ենք ապրեմ, Աստված քո Տերը ճանաչեմ ա։ Եվ տեսեք ինչ ասում Սաղմոս 37-րդ Սաղմոսը, այս ձևի խոսքեր ասում. «Արդարի քիչ բանը լավ է, քան թե շատ ամբարիշների ճոխությունը, որովհետև ամբարիշների բազուկը կփշրվի, իսկ արդարներին հաստատում է Տերը. Տերը ճանաչում է արդարների օրերը, և նրան ժառանգությունը հավիտենական կլինի»։ Տերը ճանաչում է արդարի օրը։ Երբ որ նայում ենք Սուրբ Գիրքը, նայում ենք ու տեսնում ենք, որ շատ Աստծո մարդիկ, շատ Աստծո մարգարեներ մնում էին հավատարիմ Աստծուն և Աստծո արդարության մեջ, և Աստված այդ անձնավորություններին ինչ էր անում, նրանց ամեն ժամանակ նրանց կողքին կանգնած էր եղնում։ Նաև Տերը հսկում է ամբարիշտի օրը, և ամբարիշտը նրանք են, որ չեն մնում Աստծո խոսքի մեջ, և Աստծո խոսքից դուրս են գալիս ու նայում են աշխարհի երևույթներին, ու գիտեք ինչ են, ոնց են մտածում, ասում, դե գիտես, այսօր ես մի բանը Աստծո արդարությունից դուրս գամ, և անեմ ոնց, որ աշխարհն անեմ, ասեմ քեզ, այդ ձևի մարդի կյանքի հատուցում պիտի գա, բայց Աստված էլ քեզ արդար չի նայում։ Եվ ուզում եմ օրինակներ բերեմ, որ գրված է Սուրբ Գրքը, Երեմիա մարգարության մեջ այս ձևի խոսքեր ասում։ Տեսեք Երեմիայի կյանքում ինչ դիպված տեղի ունեցավ, երբ որ Երեմիա 39-րդ գլուխ 5-րդ խոսքից, այս են վիճակն է, որ Երեմիա գնաց Սեդեկիա թագավորին ինչ էր ասում, որ ասում էր Բաբիլոնի Նաբուկոդոնոսոր թագավորին ինչ արա, հանձնվի, բայց Երեմիային ինչ անեցին, դավաճան հանեցին, և այդ նույն թագավորը Երեմիային ինչ արավ, տարավ գցեց բանտիխուցը, իրա թագավորն էր, իրա ժողովուրդն էր, և տարավ Երեմիային ինչ արավ, բանտիխուցը գցեց, բայց այդ բանտիխուցի մեջ Երեմիան հավատարիմ մնաց Աստծուն, և նա չմտածեց ինչ որ տարբեր մտքեր, և նա ինչ որ մի բանի տեղ չտվեց, և նա մնաց Աստծո արդարության մեջ, Տիրոջ հավատարիմ։ Այսօր քո կյանքում էլ կարա նեղություններ, խնդիրներ եղնի, հենց կարա հենց քո կողքից նստածից նեղություն ու դժվարություն եղնի, քո տանը, տանտամից, եղբայր և քույր, դու տարբեր մտքերի և տարբեր մտածելակերպի երբեք մի տեղ տուր։ Եթե դու ինչ որ մի փորձում ես աշխարհի չափանիշներով և աշխարհի ստանդարտներով քո կողքինին փոխադարձը հատուցանես, դու Աստծո արդարությունից դուրս ես գալիս։ Այսօր շատ ժամանակ մենք ինչի մար մեր կյանքը, ոնց ասեմ, մեր կյանքը մենք Աստված չի մեր փոխարեն ինչ անեմ, դուրս գալիս, որովհետև շատ տեղեր մենք դուրս ենք եկել Աստծո արդարությունից, և տեսնում ենք Երեմիա մարգարեն մնաց Աստծո արդարության մեջ, հավատարիմ մնաց այդ Աստծուն, և տեսնում ենք, երբ որ Նաբուզարդան ճահճապետ եկավ, ինչ արավ, ասում է, երբ որ գրավեց այդ երկիրը, Երեմիային բանտի խուցից հանեց, ու տեսեք ինչ արեմ, դահճապետ մարդ, այսինքն եթե դահճապետ է, ուրեմն ավելի դահիճ է, ավելի խիստ է, որ նա ինչ են դրել, պետ են դրել, ղեկավար են դրել, և տեսեք, երբ որ Երեմիային բանտի խուցից հանեց, այդ նույն դահճապետը տեսեք ինչ արավ, և դահճապետը նրան պաշար և պարգև տվավ և արձակեց նրան, պաշար և պարգև, ով տվեց, իրա երկիրը,
իրա թակավորը չէ, դահճապետ, նաբուզարդան դահճապետ ասպա պաշար և պարքև տվեց։ Եսօր եվոր մենք աստծո խոսքի մեջ հավատարիմ կմնանք, կմնանք տիրոջ արդարության մեջ, աստված օրը թսկմը։ Եսօր քո կյանքում ինչքան ուզում ա դահճապետներ ըղնեն, դահիշներ ըղնեն, իմ կյանքում, մեր կյանքում, մենք շատ տեղերի ինչ ենք անում, դուրս ենք գալիս աստծո խոսքից ու ուզում ենք ինչ ըղնի, հարցեր կարգավորվի։ Բայց երբ որ մենք ամեն մեկս հարազատներ հավատարիմ կմնանք աստծո խոսքին, ասում ա դահճապետը պաշար և ավարտ տվեց, փոքր մարդ չէր, փոքր մարդ չէր, և ինչ արավ և ասում ա պարգև տվավ և արձակեց նրան։ Երեմյանը մերպես մահկանացու մարդ էր, գիրքերի ցանկությունների տեր, բայց այստեղ հարց են չէ մեր կայանը, որ Երեմյան նրան էլ մտքեր տեղի տվեց, նրան էլ մտքեր եկավ, նրան էլ շատ-շատ մտքեր էին մոտենում, բայց նա հավատարի մնաց այդ աստծուն, որտեղ գիտեր, որ կա մեկը, որ հսկում ա իր օրը, գիտեր, որ թեպետև ինքը այդ բանտի խցի մեջ ա, բայց կա մեկը, որ տեղյակ ա իր խնդիրների մասին, կա մեկը, որ տեսնում ա իրան և նա ինչ արավ, մտքերի տեղիք չտվեց, բայց բերեք անկեղծանանք եղբայրներ և քույրեր, որ շատ տեղեր շատերի հետ, որ հաղորդակցում ես, կիսվում են ինչ ա, ասում ա, ես ինչքան պիտի համբերեմ, դեհերի կա մեկ, երկու, իրեք, այդտեղ մենք աստծո արդարությունից դուրս ենք գալիս, բայց երբ որ մենք մտքերին տեղ չենք տալիս ու այդ ձև չենք ապրում, այդ ձև չենք արտահայտվում, նույն Երեմիայի կարգավիճակը դու էլ կարաս հայտնվես, որ ինչքան քո կյանքում դահճապետներ կեղնեն, բայց երբ որ ես ու դու տիրոջը հավատարիմ կմնանք, այդ նույն դահճապետը կփոխվի, և այդ նույն դահճապետը տեսեք ինչ ասեմ, 40 գլուխ այս ձևի խոսքեր ասեմ, 40-ի մի կեց, և այն խոսքերը եղավ Երեմիայի տիրոջ կողմանը, երբ որ Նաբուզարդան դահճապետը նրան Ռամայից արձակեց, և հետո նրան կապեց չղթաներով այն բոլոր Երուսաղեմի և Հուդայի գերիների մեջ, որ գերի տարվա, և դահճապետը առավ Երեմիային և նրան ասեց, քո Տեր Աստվածը խոսել է այս չարիքը այս տեղի վրա, և բերել է, և արել է, և Տերը ինչպես որ խոսել էր, որտև դուք մեղանչել եք տիրոջ դեմ, տեստում ենք չարիքն եկել էր, ասավ դուք մեղանչել եք տիրոջ դեմ, մարդ երբ ա մեղանչում աստծո դեմ, հարազատներ, երբ որ աստծո խոսքից դուրս ա գալիս։ Այսօր մենք շատ տեղեր աստծո խոսքից դուրս ապրում ենք, մենք մեր հասկացողությամբ, մենք մեր մտածելակերպով, մենք մեր չափանիշներով, հարևանի չափանիշով, բարեկամի չափանիշով, այն մի կեսօրը, այն մի կեսօր չափանիշով, այն մի հարսը, այն մի հարսի չափանիշով, այն մի աղբեր, այն մի աղբոր չափանիշով, այն մի քեռն, այն մի քեռու չափանիշով, ու դրա համար էլ մեր կյանքը չարիքը գնալով ավելանում ա, չարիքն ավելանում ա, իսկ որպեսզի այդ չարիքը քո կյանքը հետ նահանջի, դու սկսի ապրել աստծո չափանիշներով, աստծո խոսքի չափանիշով, և կկատարվի քո կյանքը մել են խոսքը, որ տեսեք ինչ ասեմ, Տերը ճանաչում է արդարների օրերը, որ արդարի օրը, այսօր արդար ամեն մեկը չեն, արտակինից կարա ես արդար եմ երևը, բայց ներքուստ ապրում եմ ինչ մարդկային չափանիշներով, և առօրյա կյանքը ինչ անեմ, դուրս ա գցելու ամեն բան, և այնքան դու, ես, մենք կսկսենք աստծո չափանիշներով ապրենք, ոնց որ Երեմիա մարգարեին դահճապետը պարգև տվեց և ազատ արձակեց, նույն է քո կյանքում կարա տեղ ունենա, որտև աստծո խոսքը դա ինչ ա, նույն ա երեք, այսօր ու հավիտյան։ Թող Տեր օգնական եղնի, որ մենք այս հարցին լուրջ ուշադրություն դարձնենք, այսօր մեր կյանքը, որ դահճապետները չեն փոխվում, մեղավորը ես եմ, մեղավորը դու ես, սիրելի եղբայրիս և քույրս, և ասում ա քո Տեր Աստվածը այս երկրի մար չարիք խոսեց, ինչի մար խոսեց, որովհետև աստծո խոսքից դուրս եկան, այսօր է որ չարիքը եկել ա, հասել ա մեր շեմքին, մեղավորը ես եմ, մեղավորը դու ես, բայց շատ ժամանակ մենք ուրիշ տեղեր ենք մեղավորներ փնտրում, ինչի համար եմ մեղավորը ես, ինչի համար ենք մեղավոր դու, որտև մենք շատ տեղեր բերեք անկեղծանանք, անկեղծանանք, որ մենք ապրում ենք ինչի, սրա նրա չափանիշներով, հերիքա մենք ապրենք մարդկային չափանիշներով, եղբայրներ և քույրեր, բերեք մենք աստծո չափանիշների մեջ տեղավորվենք։ Տիմոթեոսի թղթում ասում ա, ինչքան էլ որ քո Տերդ ժանտաբարոք եղնի,
Եսեք ինչ ասեմ Տիմոթեոսին, ուզում եմ կարդամ, որ ավելի պարզ եղնի, ասում է գրված է Տիմոթեոսի 6-րդ գլուխ առաջի խոսքից. Նրանք, որ ծառայության լծիտակ են, թող իրանց Տերին ամեն պատվի արժանի համարեն, որ Աստծո անունը և վարդապետությունը չհայոյվի։ Գիտեք Աստծո արդարներն ովքեր են, ովքեր որ նախանձավոր են Աստծո անունը և Աստծո վարդապետությունը չհայոյվի։ Բերեք մենք այս սկզբունքը սկսենք բռնել, եղբայրներ և քույրեր։ Եթե որ դու այս սկզբունքով կսկսես ապրել, ինչպես որ Երեմիայի կյանքում տեղի ունեցավ, որ դահճապետը փոխվեց, դահճապետը պարգև տվեց, և ինչ ասեմ, պաշար տվեց և ազատ արձակեց, նույնը քո կյանքում կարող է։ Շատ տեղեր կասում են, երբ պիտի մենք այս մարդից ազատվենք, հարազատները այդ մարդից կարող ազատվես ուրիշ մարդ գա քո կյանքի մեջ։ Մեկն ասում է, դա այս մարդս էս ինչ արավ, այդ մի մարդը չեղնի, ուրիշ մարդ պիտի գա, այդ մի հարևանը չեղնի, այն մեկը պիտի եղնի, ես պիտի փոխվեմ, մենք պիտի փոխվենք։ Երբ որ մենք կսկսենք Աստծո խոսքի համապատասխան ապրել, Աստվածներն իր գործը կանի։ Եվ տեսեք ինչ ասում է, Աստծո անունը և վարդապետությունը չհայոյվի։ Այսօր որքանով ես դու ապրում, որ Աստծո վարդապետությունը և անունը չհայոյվի։ Ոչինչ, երեխա, լաց հեղնը, բան չկա, ինչ անենք։ Եղբայրներ և քույրեր, այսօր դու այդ հոգեբանությամբ ապրում ես, իսկ եթե դու ուզում ես Աստծո անունը և վարդապետությունը չհայոյվի, ես ուզում եմ, մենք պիտի զոհաբերվենք, մենք այսօր այդ կյանքը շատերիս կյանքում ինչ է պակասվել, որ սոր մենք մտածում ենք, հանկարծ իմ անունը չհայոյվի, հանկարծ ես չարժեքազրկվեմ, հանկարծ ես այս մի բանը կուլ չգնամ, ես իմ ասածին կանգնել եմ ու պիտի կանգնեմ, կանգնի, կանգնի ու կանգնի ինչքան կարաս, այնքան տենց խստապարանոց եղանք, այնքան խստասիրտ եղանք, մեր կյանքում դահճապետները չեն փոխվելու, ավելի հզոր ու մեծ դահճապետներ պիտի գան, դահիճներ պիտի գան, իսկ որպեսզի մեր կյանքում դահիճները փոխվեն, դահճապետները փոխվեն, ես պիտի փոխվեմ, ես պիտի սկսեմ ապրել ում հոգեբանության վեմ, ում մտածելակերպով, Աստծո հոգեբանության և Աստծո մտածելակերպով, և Աստված ինչ է, Աստված Տերը քո օրդ կգիտենա, Աստված Տերը գիտի արդարի ամեն մեկ օրը, ամեն մեկ օրը նա գիտի տեղյակ է քո խնդիրների մասին, և Աստված Տերը տեղյակ էր Երեմիայի խնդիրների մասին, ու տեսնում էր, որ նա բանտի խցի մեջ է, բայց Երեմիան այդտեղ էլ չմեղանչեց, ու այդ ժամանակ դահճապետը հանեց բանտի խուցից, ասավ, ահա, բոլոր երկիրը քո առջև է տա, գնա վայելի որտեղ, որ կուզես ընդեղ էլ ապրի, կուզես ասավ իմ հետ արի, բայց ասավ չէ, իմ ժողովրդի հետ պիտի մնա, երբ որ իր ժողովրդի հետ մնաց, ասում է, պարգև տվեց, այսօր եթե ուզում ես դու պարգևատրված ես քո դահճապետներից, ես էլ իմ դահճապետից, մենք պիտի փոխվենք, և մենք այս սկզբունքով պիտի սկսենք ապրել, որ Աստծո անունը և վարդապետությունը չհայոյվի։ Այսօր բաներ կա մենք խոսում ենք, բայց չենք ապրում, բաներ կա մենք խոսում ենք, մեր մարդկային մտածելակերպով ենք փորձում ապրել, ու այդ ձև շարունակում ենք, այդտեղ հարցի լուծում չի եղնելու, այդտեղ Աստված Տերը քեզ որպես արդար չի տեսնում, այդտեղ դու նույն չարիքի հավասար մարդ ես, չարիքի գործող, բայց եթե ուզում ես Աստծո արդարությունը ծակի քո վրա և Աստծո արդարության մեջ գտնվես, պետք է այս սկզբունքով սկսենք ապրել, որ Աստծո վարդապետությունը և անունը չհայոյվի։ Դու այսօր եթե այս սկզբունքը կբռնես, եղբայր և քույր, ինչպես որ Երեմիայի կյանքում տեղի ունեցավ, քո կյանքը մեր կարա տեղ ունենա, այսուհետ մի փորձի տեղից տեղ փոխվես, մի փորձի այն դահիճից փախնես ու կասես, թե պրծա, չես պրծնի, այն մի դահիճից փախար, ավելի մեծ դահիճ է գալու, որտև ես կյանքը գնալով չարիքն ավելանում է, ուր փախտենք, իսկ որպեսի այդ չարիքի մեջ մի պաշտպան եղնի, մի հովանավոր եղնի, նրանը Հիսուս Քրիստոսը, դու ես, մենք պիտի սկսենք Աստծո խոսքի համապատասխան ապրել, որտև Տերն ասավ, ուղարկում եմ ձեզ ինչ,
Կառներ գայլերի մեջ։ Գնալով գայլերը ավելի են իրանց ատամները սրում։ Իսկ իշքան տենում ես գայլեր ատամները սրում են մտի Աստծո խոսքի մեջ։ Միակ պահապանություն Աստծո խոսքի մեջ եւ Աստծո հետ ապրելն է։ Մի փորձի տեղի ստեղ փախնես։ Մի փորձի մարդ փոխես, հարևան փոխես։ Կին փոխես, չգիտեմ ինչեր փոխես։ Տարածք փոխես։ Սկսենք մենք փոխվենք։ Սկսենք մենք ապրենք Աստծո խոսքի համապատասխան։ Զոհաբերվենք, ու Աստված տեղյակ է քո ամեն մի օրվա մասին։ Աստված Տերը տեղյակ է։ Եվ այս արտահայտությունը դու չես անի, թե հերիքը բոլեղավ ինչքան համբեր է։ Էլ այդ արտահայտությունը քո կյանքի մեջից կմոռանաս ընդհանրապես, որտեղ գիտես, որ քո կյանքի ամեն խնդիրների ու խնդրումների մասին կա մեկը, որ տեղյակ է, որի անունը Հիսուս Քրիստոսը։ Թող Տերը օրհնի, Տերը զորացնի, եւ եթե այսօր եկել եք ստեղ ու շատերդ ունեք այդ խնդիրները, հիշի, որ Աստված հավատարի մնա, մի մեղանչի, հավատարի մնա Տերը տեղյակ է քո ամեն խնդիրների ու քո ամեն նեղությունների մասին։ Ինքը կենթանի Աստվածը, աշկեր ունի տեսնումը, ականջ ունի լսումը եւ բերան ունի խոսումը։ Հավատարի մնա այդ Աստծուն, ու նրա փառքը պիտի տենաս, ամեն։ Աղոթենք։ Հավիտենական իմ Աստված, երկնային իմ Հայր,